կառավարության հինգշաբթի օրվա նիստում դե յուրե պիտի որոշումը ընդունենք։ Թոշակների 10,000 դրամով ու 10,000 դրամով, հիմնականում 10,000 դրամով բարձրացումը, նախ մի հատ հասկանանք ովքեր են, որ 10,000 դրամ չի լինի բարձրացումը։ Պարոն վարչապետ, ես մի անգամ էլ ասել էի, կրկնեմ, որ մեր քաղաքացիների համար պարզ լինի, աշխատանքային կենսաթոշակ ստացող մեր մոտ 500,000 քաղաքացիները, նպաստ ստացող հաշմանդամության մեր տասնյակ հազարավոր քաղաքացիներ, հիմա կասեմ ինչի կոնկրետ թիվ չեմ ասում, եւ իրանց հարակից ավելի փոքր տեսակի հատուկ անուններ ունեցող կենսաթոշակ ստացողների ու կենսաթոշակը բարձրանալու է ծերության նպաստ ստացող ուղիղ 10,000 դրամով։ Եվ 500,000, մոտավորապես 500, մոտավորապես 600,000 քաղաքացիներին է բարձրանալու է ուղիղ 10,000 դրամով եւ մենք ինչքան ունենք շահառու։ 660,000։ Այսինքն մոտավորապես 60, 90 Ավել, ավել։ Այնտեղ որտեվ ես որ ասում եմ ուղիղ 10,000-ով, հիմա այն մյուս կտորի մեջ կան մարդիկ, որ ավելին է բարձրանում, քան նույնիսկ 10,000-ով։ Եվ այստեղ կա բացատրություն, ինչով է դա պայմանավորված, տարբեր բանաձևերով են հաշվարկվում այս կենսաթոշակները եւ կան երկարամյա զինվորական ծառայության մեր կենսաթոշակառուներ, որոնց դեպքում բանաձևը մի փոքր այլ է, եւ այնտեղ մենք երկու ցուցանիշ ենք փոխում եւ դրա արդյունքում ստացվում է, որ շատ մեր զինծառայողներ, օրինակ, իրենց կենսաթոշակը երկարամյա ծառայության կեսօր կբարձրանա 15,000 դրամով, ընդհուպ մինչեւ ունենք դեպքեր, որ ավելի, եւ շատ քիչ դեպքերում, որոնց կենսաթոշակը նաեւ արդեն բարձր է, 90,000-ից բարձր է, կբարձրանա, ասենք, 5, 6, 7,000 դրամով։ 10,000-ով չբարձրացողների թոշակը բարձր է Ի սկզբանե արդեն բարձր է։ Այսինքն մեր մեծ ծանոթ, սովորական ծանոթ թոշակներից էականորեն բարձր է։ 90,000 կա, 100,000 կա, 120,000 կա։ Միջինը այդ քաղաքացիների, որոնց որ ասում ենք ուղիղ 10,000 չի բարձրանում, հիմա 96,000 է միջին կենսաթոշակը, այո։ Եվ այդ բարձրացումից հետո կդառնա 105,000։ Այսինքն այնուամենայնիվ 8,500 դրամի չափով միջինով բարձրանում է։ Բայց մնացած բոլորինը բարձրանում է ուղիղ 10,000-ով, եւ եթե թույլ տաք, ասեմ ինչպես։ Մի րոպե, մի հատ հասկանանք։ Հիմա մենք ինչ խնդիր ունենք, ինչ խնդիր ունեինք։ Մենք խնդիր ունեինք, որ թոշակը լինի սպառողական զամբյուղից ոչ ցածր։ Միջին կենսաթոշակը լինի նվազագույն սպառողական զամբյուղից ոչ ցածր։ Սպառողական զամբյուղից, որովհետև մենք երկու կատեգորիա ունենք։ Մի հատ ունենք պարենային զամբյուղ, մի հատ ունենք սպառողական զամբյուղ։ Հիմա այս բարձրացումով մենք կարողանում ենք ասել, որ միջին թոշակը սպառողական զամբյուղից բարձր է։ Այո, եւ եթե թույլ տաք, բացատրեմ ինչպես, բայց ուզում եմ պարեն, լավ, նվազագույնին հետո կանդրադառնամ։ Ուրեմն տեսեք, հիմա մեր վերջի տվյալներով պարենային նվազագույն սպառողական զամբյուղը դա 2025 թվականի երրորդ եռամսյակն է, որտեղ առաջի եռամսյակինը դեռ պարզապես չունենք, չի ավարտվել առաջի եռամսյակը 26-ի, 61,768 դրամ է։ Սպառողական զամբյուղ։ Այո, նվազագույն սպառողական զամբյուղը 768 դրամ է։ Մեր միջին կենսաթոշակը կրկին նախորդ եռամսյակի դեռ չբարձրացրած 49,451 դրամ է։ 49,450։ Եվ մեր այս նոր բարձրացումով այն դառնում է 59,191 միջինը։ Այսինքն միայն կենսաթոշակը առանց հետվճարի կոմպոնենտի, որը մենք կրկին հունվարի 1-ից բարձրացրել ենք, արդեն մոտենում է նվազագույն սպառողական զամբյուղին, բայց մենք ունենք նաև հետվճար, որը ակտիվ տարածվում է։ Մենք արդեն ունենք 415,000 քաղաքացի, որ ստանում է այդ կենսաթոշակը, հետվճարը, եւ միջինը այսօր 7000 դրամ է, միջինը այսօր 7000 դրամ է, եւ որ երբ մենք գումարում ենք 59,000-ին 7000, արդեն ստացվում է 66,000 դրամ, որը բարձր է նվազագույն սպառողական զամբյուղից 4500 դրամի չափով մոտավորապես, արդեն հասնում ենք, բայց այդտեղ մի նյուանս էլ կա, եւ շատ կարեւոր է, որ մենք դե յուրե, դե ֆակտո, որևէ իմաստով թոշակառու անձի համար տարբերություն կա, թե ինքը այդ փողը ինչ հոդվածով կամ ինչ խողովակով։ Բոլորովին տարբերություն չկա։ Նկատի ունեմ դե յուրե տենց բան չկա, չէ, ոչ եկամտահարկի խնդիր կա, ոչ եկամտահարկի վերադարձի, ոչ հիպոթեկի խնդիր կա, այսինքն փողը ռեալ ինքը ստանում։ Միակ տարբերությունն է, որ հետվճարը առանձին փոխանցումով նստում է եւ նույնիսկ դա լավ է, որովհետեւ ինչ որ ժամանակ հետո է նստում, որ Չէ, եւ հաջորդը, որ պետք է անկանխիկ առևտուր անել։ Այո, այո։ Ու կներեք, մենք սա չենք էլ թաքցրել, Ու ես կարծում եմ, որ նախկինում է խոսել ենք, ոչ մի անազնիվ բան չկա։ Մենք խնդրում ենք, որ մեր կենսաթոշակառուները անկանխիկ առնեն առևտուրը, դրանով նաև ներդրում ունենան իրանց Իհարկե, իրենք իրենց երկրի զարգացման գործում, որովհետև իրանք մեր տնտեսական կյանքի անբաժանելի եւ լիարժեք մասն են։ Եվ պարոն վարչապետ, այդ թվերը ցույց են տալիս, որ մեր կենսաթոշակառուները արձագանքում են։ Շնորհակալ ենք իրենց դրան։ Ես կարող եմ հիմա օրինակ երկու թիվ բերել։ Մեր տատիկներն ու պապիկները մեզ շատ են սիրում, բայց մենք իրանց ավելի շատ ենք սիրում։ Դեկտեմբերից հունվար մենք 15,000 ավել արդեն շահառու ունենք հետվճարի, եւ նաեւ միջին հետվճարի չափ կներեք, լավ չէ։ Դեկտեմբերից հունվար, այսինքն դեկտեմբերին ունեցել ենք 400,000 շահառու, որ անկանխիկ առևտրից հետվճար է ստացել, հունվարին արդեն 415,000։ Եվ այդ թիվը միտում ունի աճելու, նաև մեր այս հանրային խոսքը։ 2022 թվի սեպտեմբերին այս թվերը ֆանտաստիկ էին։ Այո, կարող եմ այն թվերն էլ ասել, ինչքան ցածր են եղել, 16,000 Հələ հետաքրքիր է, հա։ 16,000 հոգի ա եղել 2022 թվականի հուլիսին, ընդամենը 16 մարդ, 16,000 քաղաքացի ա օգտվել, հետո տարվա վերջ 66,000, 23 թվականի վերջ 170, 24 թվի վերջ 9,000, 25-ի սկիզբը նույնն էր մոտավորապես, 25-ի վերջ 378 նոյեմբերին։ Այսինքն ամեն ամիս մենք էական աճ ենք ունեցել եւ գնալով աճում է։ Բայց եկեք խոստովանենք, որ մարզային այցելությունների ընթացքում մենք անձամբ հանդիպեցինք թոշակառուների, ում համար դեռ այդքան էլ ոնց որ տենց ասում են, դե լավ, դե էդ ինչ ա, մենք ձևը չգիտենք եւ այլն եւ այլն, բայց իրական ոչ մի բարդ բան չկա եւ այս վիճակագրությունն էլ ա ցույց տալիս։ Ես նկատի ունեմ մեկ այլի համբերատար ակտիվ պետքա շարունակենք, քանի դեռ 100%-ի չի հասել։ Չնայած այդ թիվը, ասում եմ, ֆանտաստիկ մեծ լավ թիվ է։ Մենք շատ ենք լսում, որ ասում են, օրինակ, գիտեք, շատ քաղաքացիների անհարմար է, հա, այդ ամեն ինչը անելը, ես դեմ չեմ, որ կարող են ինդիվիդուալ դեպքեր լինեն, որ իրոք անհարմար լինի ինչ-որ պատճառներով, բայց այս 415,000 մեր քաղաքացիները ապրում են եւ գյուղերում, եւ քաղաքներում, եւ մարզային քաղաքներում, եւ մարզայինում, եւ իրանք օգտվում են ըստ էության, սա չի կարելի ասել, որ ինչ որ միտեղ կենտրոնացած մի խումբ մարդիկ են, բոլորն են, ու մենք մեր շրջապատում տեսնում ենք, նաեւ մեր այցերի ժամանակ դուք էլ ներկա եղեք, ինչպես էին ասում, որ մարդիկ օգտվում են, բայց այդտեղ մի հատ նյուանս էլ կա, որը չհասցրեցի ասեմ։ Երբ որ մենք բարձրացնում ենք միջինը, հետվճարի չափն էլ է բարձրանում։ Հիմա մենք ունենք 7000 հետվճարի միջին չափը, 7000, բայց ինքը բարձրանալու է, դառնա 8700 մեր կանխատեսումներով։ Այսինքն այն գումարը, որ այս գումարեցի դարձավ 66,000, իրականում 66 չի լինելու, շատ ավելի բարձր է լինելու է։ Մենք ապահովել լինելու համար մեր այս պահին ունեցած թիվն ենք ասում, բայց դուք այցերի ընթացքում ասում եք, որ կա հնարավորություն, որ 10,000 դառնա հետվճարը, պլյուս 10,000 լինի։ Ես հաշվում էի մինիմալ թվի վրա, հենց հիմա էլ կարող ենք հաշվել։ Մենք մինիմալ դրա մասի դեռ չհասցրինք, որ նվազագույնը սարքում ենք 46, չէ, կենսաթոշակները։ Էսա մի հատ նվազագույնի մի քիչ հետո դրա հետ է կապված, որ առնվազն 10 կարող է ցանկացած քաղաքացի դարձնել։ Նախորդ մեր զրույցի ընթացքում մի հետաքրքիր բան ասացիք, որ իմ ուշադրությունը գրավեց։ Փաստորեն նվազագույն սպառողական զամբյուղի հաշվարկի մեջ մտնում է նաև առողջապահական ծախս։ Եվ այսինքն ասացիք, որ փոխվարչապետ Խաչատրյանը այդ նրբությունը նկատել է եւ այդ թեմայի վրա ուշադրությունը հրավիրել, որ սպառողական զամբյուղի մեջ 6000-ը 6000 դրամը հաշվարկված է որպես առողջապահական ծախսեր, որը մենք այլ կերպ 65 պլյուսի դեպքում կստացվի, որ եթե օբյեկտիվ նայենք, այս 6000-ի առնվազն լավ 90%-ը, որովհետև այնտեղ այնուամենայնիվ կտոր կա, որ առողջապահությունը չի ծախսում։ Դե կստացվի, որ միջին թոշակը կլինի սպառողական զամբյուղի 110, 120 երբեմն եւ ավել տոկոս։ Մենակ հիմա ինքը 110% ա լինում մեր այս հաշվարկներով, այդ ձեր ասած հաշվարկով ինքը գումարում է եւս մոտավորապես 10%, 120% է դառնում, եւ ստեղ այդ առողջության ապահովության ամբողջ բանը, բերկրանքը այն է, հա, որ ամեն յուրաքանչյուր դեպքում դա կարող է շատ ավելի շատ, կարիքը շատ ավելի շատ։ Իջևանում մեր բոլորի ներկայությամբ մեր հարգելի թոշակառուն հենց հաշվարկ արեց, որ մենք այդ հաշվարկը բան չէինք արել, էլի, չէինք, մեր մտքով չէր անցել նույնիսկ։ իրենց զգում են իրենց վրա, հա, ու շատ դժվար չի հաշվարկ անելը։ Մենք շատ ենք հանդիպում քաղաքացիներ, մենք մեր տներում էլ ունենք կենսաթոշակառուներ, իրենք բոլորը զգում են այդ տարբերությունը, եւ սա, պարոն վարչապետ, մենք շատ անգամներ ենք բարձրացրել կենսաթոշակ, սա չորրորդ Միջայլոց 18-ից մինչև քանի անգամ չորրորդ բարձրացումն է առանց հետվճարը հաշվի առանց հետվճարը։ Երկու անգամ էլ հետվճարն ենք բարձրացրել։ Երեք անգամ։ Մի անգամ 10, 10, 3 անգամ 10, 12, 20։ Եվ հետևաբար Ներողություն, բուն թոշակ քանի սա անգամ ենք չորրորդ ավելացրել։ անգամն է արդեն։ 4 պլյուս 3։ Այսինքն 7 անգամ մենք Անդրադարձել ենք այս թոշակառուների հարցին, սա ինչով է կարևոր, որովհետև հաճախ հնչում են մեղադրանքներ, թե ինչու հիմա, ոչ մի բան հիմա չի, դա արվել է հենց 18 թվականից սկսված, առաջի բարձրացումը 20 թվականին եղել է բանով, հիմնական կենսաթոշակի չափով, բայց մինչև այդ է բարձրացրել էին նվազագույնը, սահմանել էին, ավելի շուտ չէին բարձր, սահմանել էին նվազագույն, որը ըստ էության բարձրացում է համարվում, եւ եթե նվազագույնների սահմանումներ էլ հանենք, ավելի շատ է լինում, բայց ես պարզապես վերցրել է հիմնականը։ Չեմ սխալվում, մենք որ թվին էր նվազագույնը նույնիսկ կրկնապատկել 16 է նվազագույնը, հետո դառավ 30, 25, 26.5, 31.6, 31.6 արդեն կրկնապատկված էր, դա 22 թվականին։ Եվ մի քիչ պահի մենք սպառողական պարենային զամբյուղը անցանք։ Հիմա ասեմ, վճարով գուցե։ Չէ, չէ, ուղիղ անցել ենք, 36 պարենային զամբյուղը, 34-ը, մենք անցել ենք պարենային զամբյուղը 23 թվականի երկրորդ կիսամյակ։ 23 թվական, ընդ որում դա մեր քաղաքական առաջին հանձնառությունն էր, շատ կոպիտ որ ձևակերպենք, մենք ասում ենք սոված Եթե շատ կոպիտ թոշակառու, հազար ներողություն այդ կոպիտ ձևակերպման համար, բայց ասում ենք, որ սոված թոշակառու պետքա չլինի։ Պարենային զամբյուղը 33,388 է, կրկին վերջի եռամսյակի տվյալներով, իսկ մեր նվազագույն կենսաթոշակը 46,000 է, այսինքն 13,000-ով, 12,500-ով ավելին է, քան պարենային զամբյուղը։ Ինչքան է։ Նվազագույններին էլ է ավելանում 10,000-ով, մենք ունեինք 36,000 դրամ նվազագույն կենսաթոշակ, որը նաև հավասար էր ծերության նպաստին, սրա մասն էլ եմ ուզում խոսալ, որտեղ հաճախ երբ որ մենք ասում ենք կենսաթոշակներ եւ նպաստներ, մենք նկատի ունենք ծերության նպաստը, դա այն քաղաքացիներն են, որոնք բավարար չափով ստաժ չունեն։ Կարևոր ճշգրտում է, որովհետև ինձ մոտ էլ էր, այսօր էլ էր հարց առաջացել, որ ասում ենք նպաստներ, դա անապահովության նպաստներին վերաբերվում է, թե չէ, պետք է ասենք, որ դա ուրիշ համակարգ է, դա ամբողջությամբ ուրիշ է, բայց այնտեղ էլ ենք լուրջ բարեփոխումներ անում ու խոսել ենք դրա մասին, եթե առիթ կլինի կարող ենք էլի անդրադառնալ։ Դա մի ուրիշ ծերության նպաստներ եւ հաշմանդամության նպաստներ։ Դրա համար ենք ասում, որ այս 660,000 մեր քաղաքացիները համարվում են կենսաթոշակառուներ եւ նպաստներ։ Զուտ ընկալման տեսանկյունից ինքը 65 տարեկան անձը, երբ որ ստանում է այդ գումարը, իր համար դա կարծես թե կրկին կենսաթոշակ է, որտեղ պայմանավորված է տարիքով, բայց մեր օրենսդրության տեսանկյունից ինքը համարվում է ծերության նպաստ եւ դա Դենտեղ ուրիշ կատեգորիաներ կան, չէ։ Կերակուր կա երկկողմանի, միակողմանի, դրանք էլ ենք բարձրացնում, բայց շատ ավելին, քան նույնիսկ 10,000 դրամ։ Չէ, նկատի ունեմ, այդ դեպքում պարտադիր չի կենսաթոշակային տարիքի, կարող է երեխայի հիմնականում անչափահաս երեխաներն են ստանում եւ նաեւ սովորելու մեջ եղած չափահաս երեխաները, ովքեր որ բարձրագույն կրթություն են ստանում, այդ դեպքերում շատ ավելի շատ ենք բարձրացնում տարբերությունը դրա համար։ Եւ ամենահետաքրքիրը որն է, պարոն վարչապետ, որ ինչքան ուզում է տարբեր մանիպուլյացիաներ, ապրիլի 1-ին այս մեր բոլոր քաղաքացիները իրենք իսկ զգալու են հենց ուղիղ ինչքան։ Չէ, մինչև այդ բոլորը տարբեր բաներ են ասում, փում են, ձեզ չգիտեմ, այսքան չեն բարձրացնի, ձեր ավելի քիչ կբարձրանա, տարբեր քաղաքական ուժեր եւ Եկա, բայց ապրիլի 1-ը շատ տարօրինակ 10 տարի հետո չի։ Քաղաքացիները զգալու են եւ հետ վճարով են զգալու եւ ուղիղ են զգալու ու սա ըստ էության եւս մեկ անգամ ցույց տվեցինք, որ մեր մշտական քաղաքականության շարունակությունն է եղել սկզբի օրվանից, դուք էլ բազմիցս նշել եք, որ տնտեսական աճը եւ ընդհանրապես ընդհանուր մեր կներեք մեր 2021 թվականի նախընտրական ծրագրի մեջ է վերջում որ ինչ որ բան անենք։ Չէ, բայց եկեք այդ դրա պատմությունն էլ, այդ հայտնի 10,000 դրամի պատմությունը, որ մենք նախ դա եղել է մեր նախընտրական ծրագրի մեջ։ Եւ մենք 2025 թվականի բյուջեի քննարկումների ժամանակ էլ մենք ունեցել ենք այդ Որտեղ է ծագել այդ 10,000 դրամը, որ լավ, եկեք, ընդ որում ասում եմ, ես այն օրն է խոստովանեցի, չէի խոստովանել, բայց խոստովանեցի, այդ ընկալման մեջ էական դերակատարում ունեցել են, եւ որ երբ որ անկանխիկ առևտրի վերլուծությունը ստացել ենք, ես տեսել եմ, որ ծխախոտի ծախսը թոշակառուների շրջանում ահավոր մեծ է։ Ես դրանից ահավոր նեղվել եմ։ Եվ այդ ժամանակ է ավելացել, եկել են գաղափարը 2025 թվին, որ լավ, շատ լավ, էլի ամենայն հարգանքով ես էլ եմ ծխել, հայրս էլ էր, մինչև վերջ ծխում էր, եւ չէի կարող ես ոչ մի բան անեի, որ չծխի։ Ինչը իմիջիայլոց նաև հիվանդության պատճառներից էր եւ բաններ, զարգացման պատճառներից էր։ Ես ասում էի, լավ, 10,000 դրամ հիմա պիտի ավելացնենք, որ գանք միջին այդ մեր սպառողական զամբյուղի խնդիրը լուծենք։ Ես ասում էի, լավ, 10,000-ը տանք ֆորմալ, գնան մեր սիրելի թոշակառուները ծխախոտ առնեն եւ ծխախոտի ավելի շատ օգտագործման արդյունքում առողջական խնդիր ունենան։ Դրա համար մենք ասացինք, եկեք այս փուլում, քան ընդ որում հիշեցնում եմ, որ այդ ժամանակ մեր տնտեսական աճի կանխատեսումը 5.1% էր, եւ մինչեւ վերջը էլ մեր գործընկերները ներքին ներհայաստանյան եւ օտարերկրյա ասում են, որ 5.1%-ը պլյուս մինուս մի քիչ ելնելու, մենք որոշեցինք, ասացինք, լավ, եկեք այս 10,000-ը այս փուլում ուղղորդենք առողջության վրա, որպեսզի մենք այդ փողը թոշակառուների փոխարեն ասենք, սիրելի մեր թոշակառուներ, այդ ձեր 10,000 դրամը ավելացնում ենք, բայց մենք ձեր փոխարեն, հազար ներողություն, ուղղորդում ենք առողջապահություն։ Այո, եւ մենք այն օր Իջևանում ուղեղ եթերում մարդը ասեց, որ ես նախկինում իրականում 30-40 հազար դրամ էի տալիս դեղ գնելու, հիմա չեմ տալիս։ Ստացվեց, որ այս 10,000-ի վերաուղղորդմամբ, իհարկե ոչ բոլորի, բայց կոնկրետ մարդիկ կա, որ 30-40 մարդիկ կան այսօր 3 միլիոն դրամանոց, 4 միլիոն դրամանոց վիրահատություն են բանանում։ Հիմա, եւ մենք ճիշտ էինք, ճիշտ ենք վարվել։ Հետո ինչ տեղի ունեցավ։ Եկավ փետրվար ամիսը, երբ որ մենք մեր վիճկոմը արձանագրեց, որ 25 թվի տնտեսական աճը եղել է ոչ թե 5.1, այլ 7.2։ Հաջորդ օրը ես ֆինանսների նախարարին եւ փոխվարչապետերին գրել եմ նամակ հետեւյալ բովանդակության։ Ասել եմ, շատ լավ, կանխատեսվածից 2.1% ավել է մեր բանը, աճը։ Խնդրում եմ, դրամական գնահատականը տվեք այս աճի, քանի ինչքան է, ինչքան է։ Եվ ինձ ասել են, որ դա մոտավորապես 100 միլիարդ դրամ է, 100 միլիարդ դրամ է։ Ասել եմ, շատ լավ, որպեսզի հանկարծ կանխատեսումները կարող են այս կողմ, այն կողմ լինեն, դրա համար մենք հիմա 10,000 դրամով կավելացնենք, որի արդյունքում կավելանա նաև հետվճարը, եւ նախնական կանխատեսումով 70 միլիարդ, ինչքան 80, մոտ 80։ 70, 78-ը, որովհետեւ այս են դեպքն է, որ տնտեսական աճը մեր թոշակառուները պետք է կոնկրետ թվային զգան, որովհետեւ էդ էլ է քաղաքական խնդիր, մենք ասում ենք տնտեսական աճ, տնտեսական աճ, մարդիկ ասում են, բա ուր է այդ տնտեսը։ Հիմա մենք ուզում ենք ասենք հեսա, այն առողջության ապահովագրությունը եւ այս կենսաթոշակը եւ իհարկե որոշակի նաեւ ռեզերվ, որ հանկարծ բյուջետային խնդիր չունենա։ Պաթետիկ թող չհնչի, բայց սա այնքան էական բարելավում է բերելու մեր քաղաքացիների կյանքում, որ շատ երկար նախ դա զգացվելու է, եւ դուք էլ այն օրը նշեցիք, որ մենք նաեւ ինդեքսավորելու ենք ամեն տարի, եւ ես առիթը օգտագործել ուզում եմ նաեւ երկու համեմատ մի համ հա, մի համեմատություն անեմ, տեսեք, մենք կենսաթոշակների եւ նպաստների այս տողով 2017 թվականի բյուջեն եղել է 262 միլիարդ դրամ, 2017 թվականի, այսինքն կատարված բյուջե։ Մենք արդեն այս բարձրացումով, որը դեռ պիտի ծախսենք, 504 միլիարդ ենք ծախսելու այս ամեն ինչի վրա։ Հետ վճարը հետը թե 504, այսինքն գրեթե կրկնակի անգամ ավելի։ Բայց այդ Եվ դա հաշվի չառնելով 123,000 ավելացող Այս գործոնն ա որ միշտ հաշվի չի առնում։ 120,000 թոշակառու 2018 թվից ի վեր երկրում ավելացել է։ բնական աճ է։ Այո, շատ լավ է իրականում, որ մեր քաղաքացիները երկար են ապրում, նաև հիմա ավելի երկար կապրեն առողջության ապահովագրության։ Իմիջիայլոց, էդ էլ արձանագրենք, որ այդ թվում մեր քաղաքականությունների, որովհետև առողջության ապահովագրությունը, որ մենք հո մի քայլով չենք եկել, մենք պետպատվերի 18-ից սկսած ընդլայնել, ընդլայնել, ընդլայնել ենք, 2024 թվին էր, թե 25, որ օֆերտայի համակարգը մտցրեցինք, այսինքն մենք դանդաղ գալիս ենք դեպի այս կետը եւ այո, կյանքի միջին տևողությունը արդեն իսկ Հայաստանում մեծացել է, կովիդից հետո մենք ունենք էլի աճ եւ սրա արդյունքում ավելանալու է եւ մեր հաջորդ խնդիրն է, պարոն Թորոսյան, դրա մասին առանձին խոսել ենք եւ հույս ունեմ, որ դուք այդ բովանդակությունը կստեղծեք, որպեսզի մի հատ առանձին եթեր այս թեմային տաք։ Հիմա մեր թոշակառուները լինելու են ավելի առողջ, այսինքն ավելի ակտիվ, մենք պետքա մտածենք նրանց տնտեսական կյանքում ավելի եւ այդտեղ ես լավ կարգախոս ունեմ, որ ասում եմ, որ 63-ը ոչ թե կենսաթոշակի, այլ փոքր եւ միջին բիզնես սկսելու տարիք է, որովհետեւ ես համոզմունք ունեմ, որ մարդիկ այդ կյանքում այդ փորձը, գիտելիքը ձեռք բերածը լինելով կարող են ինչ որ մի լրացուցիչ բան ենք անում մեր մի ուրիշ քաղաքացիների խմբի համար, որի մասին էլի կխոսենք, եթե դա հաջողվեց, որպես պրոտոտիպ կարող են ցանկացած այլ խմբի համար անել եւ առաջինը լինելու են ավագ սերնդի մեր ներկայացուցիչները փոքր կարճաժամկետ ուսուցման ծրագրով, բիզնես խորհրդատվության եւ փոքր կապիտալ ներդրման, որը թույլ է տալու ունենալ սեփական փոքր ձեռնարկատիրություն։ Շատ լավ է։ Հիմա հետեւաբար նվազագույն թոշակը, նվազագույնը մենք 18 թվի համեմատ ինչ արենք, ինչ ենք ստանում։ 6000 դրամը դարձրել ենք 46.000, Ապրիլի 1-ից 87.5% աճ է, տոկոսով եթե Իսկ ներողություն եմ խնդրում, սա հետ վճարով թե առանց։ Համար Հետ վճարն էլ դրա համար եմ ասում։ Հետ վճարն էլ որ գումարում ենք դառնում է 9200 դրամ հետ վճար, եթե ամբողջությամբ ծախսեն անկանխիկ։ Եվ դառնում է շատ ավելի 2.5 անգամ։ Երբ որ ասում եք կարող են 10,000 հասցնել, սա էլ է մեր մյուս ֆինանսների նախարարության ծրագրի շնորհիվ է։ Եթե իրենց քարտը Հա, լավ, հասկացա։ Իսկ դա շատ բան է։ Մի հատ էլ 2% այնտեղ կա։ Հա։ Հա, դրա համար չէի հասկանում, ոնց է 10,000 ստացել, ասել, որ 20,000-ով են բարձրացրել, ոչ թե 10,000-ով։ Այսինքն 10,000-ով բարձրացնում ենք, եւս 10,000-ի հնարավորությունը ստեղծում ենք։ Ըստ էության կարող ենք ասել, որ դա նույնիսկ նվազագույն ստացողները շատ են մոտենում։ Դե դա շատ լավ է։ 1000-ից 6000-ի շեմն է հատում, իսկ նվազագույն սպառողականը 61.7 է այս պահին, իսկ նույնիսկ ամենացածր կենսաթոշակ ստացողների Հա, եթե անկանխիկով 20,000 պլյուս է ալնում, շատ մնում է ընդամենը 4-5000 դրամ, որ հասնի նվազագույն սպառողականի։ Մի րոպե, 61 չէր նվազագույնը։ Եթե 46 է, բա ինչի 10,000, նոր ասում եք 20,000։ Հա, լավ, հասկացա, հա, հասկացա։ Շատ լավ, շատ լավ։ Ըստ էության, որ մի քիչ շատ ենք խորանում, մենք նվազագույնն ենք արդեն մոտեցրել Մոտեցրել։ սպառողական զանգուղին, արդեն նույնիսկ պարենային սպառողական պարենային զանգուղի մասին միշտ չենք խոսում։ Դա վաղուց պարենային Չէ, մի րոպե, իհարկե մի քիչ տենց շատ չստացվի, որ ուզում եմ խցկեմ, բայց եթե առողջապահության այդ 6000-ն էլ ներառենք, Ուրեմն գերակատարել ենք 100%։ Շատ լավ։ Պարոն Թորոսյան, ինչ որ մի նյուանս կար, որ ես չհարցրի, դուք կուզենայիք, որ շատ Վարչապետ, շատ ենք խոսել, ենք խոսել, խորհրդարանական նիստում բայց ընդհանուր ամփոփ այսքան էր, մեր քաղաքացիները ապրիլի 1-ին իրենց քարտերի վրա կստանան։ Այսինքն հենց ապրիլի 1-ին կստանան։ Եթե ապրիլի 1-ը աշխատանք Չէ, նկատի ունեմ ապրիլին ստացվող թոշակի մասին։ 1-ին դա էլ էին մանիպուլացնում, որ դա տրվել է մայիսի 1-ին, ոչ մեր օրենսդրությամբ կենսաթոշակները նպաստները տրվում են նախապես և ոչ թե պոստֆակտում, ինչպես աշխատավարձ։ Շատ լավ։ Շատ լավ, դե այսքանը, եթե հանկարծ բան բաց թողած լինենք, կառավարության նիստում կխոսենք, չնայած կառավարության նիստում էսպես թե այնպես կխոսենք, որովհետև շատ կարևոր է թեման, որովհետև այդ նրբությունն էլ, որ հիմա էլի կլինեն մարդիկ, ումը 10,000 չի, եւ դա կարա դառնա էլի սխալ լրատվական։ Ես հիմա ես էլի այլ առումներով կբացատրեմ, ինձ բանաձևերն եմ որոշել ցույց տամ ինչպես է հաշվում, որովհետև շատ բարդ է երբեմն։ Շատերինը շատ ավելին է բարձրանում։ Այո։ Իսկ ովքեր են, որ ավելին։ Հիմնականում էլի զինվորականներն են եւ կերակրողի կորցրած դեպքերում զինվորական հաշմանդամություն ունեցողները, երբ որ ծառայության ժամանակ հաշմանդամություն են ձեռք բերել, դա խանում մինչև 10, 20, որ շատ փոքր դեպքերում մինչև 50,000 բարձրացումն ենք, շատ փոքր դեպքերում։ Դե ներողություն, բայց առավել խոցելի մարդկանցն ենք մենք։ Առավել խոցելիները դե ասացինք 10,000 մինիմումն է եւ նաեւ 10,000 հետվճարի հնարավորություն, թեև հետվճարը ի դեպ չենք հաշվում, բայց զինվորականների դեպքում էլ կա հետվճար։ Այո, իհարկե։ 95,000 միջինը, իրականում 105 է, եւ 105 միջինը իրականում 115 է։ Շատ լավ, շատ լավ, երևի այսքան։ Շնորհակալ ենք։